Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, բազմաշերտ ձեր զեկույցի համար, ձեր ոլորտը բավականին մեծ է, ես նախ ուզում եմ անդրադառնալ կապիտալ բնույթի ծախսերի մասով, իհարկե մինչև 21 թվականից մինչև 26 թվականի դեկտեմբերը ունենալ 357 դպրոց վերանորոգված, դա բավական առաջանցիկ պատկեր է և ես ուզում եմ այս թեմայի մեջ մի դիտարկում անել, մենք չանդրադարձանք նաև այն խնդրին, որ բախվել ենք այս ընթացքում դպրոցաշինության ժամանակ նաև անբարեխիղճ շինարարների և մրցույթի ընթացքում եղել են, ես ինքս այցելել եմ շատ մարզերում դպրոցներ և մանկապարտեզներ և այդ խնդիրը գրեթե մեծամասամբ եղել է, որը իրենից ժամանակ և էներգիա է պահանջել, որպեսզի մինչև գանք այն պրոցեսին, որ ընթացակարգերը հղկվեն և ունենանք ավելի բարեխիղճ շինարար, սա ամենամեծ խնդիրն է, որ մենք սկզբից բախվել ենք, թեև ես կարծում եմ, եթե այդ պրոբլեմը չունենայինք, ավելի լավ պատկեր, ավելին, քան այս պատկերն կունենայինք, նաև մեկ հարց ունեմ, կխնդրեմ, գիտեք, որ ազգային ժողովում մենք հաճախ հանդիպում ենք աշակերտների հետ և իրենց կողմից բարձրացված ամենաշատ հանդիպող հարցը, որ հնչում է, ուզում եմ ձեզ փոխանցել, գնահատմանն է վերաբերվում դպրոցներում, գնահատման համակարգին, տեսեք և աշակերտների և ուսուցիչների և ծնողների կողմից հնչում է մի հիմնավորում, որ երեխաները դժվար է մոտիվացնել և իրենց նստեցնել անընդհատ այդ դասապրոցեսին, որտեղ իրենք չեն գնահատվում և դա է իրենց ամենամեծ մոտիվացիան, ոչ թե հիմա էլի կա պրոցեսը, բայց դա շատ կարևոր գործոն է, խնդրեմ ներկայացնեք ինչ ունենք այդ փոփոխության արդյունքում այս պահին որպես լավ ցուցիչ և արդյոք կարող ենք վերադառնալ նորից գնահատման մեթոդին, թե ոչ։ Շնորհակալություն Տիկին Մանավազյան, նախ շինարարության ընթացքում հանդիպող խնդիրները բազմաթիվ են, ամեն քայլափոխի են, օրինակ այս տարի մենք նորամուտ արեցինք Լուսակնի դպրոցում, որի շինարարությունը սկսվել էր 5 տարի առաջ և շինարարությունը կարողացանք ավարտին հասցնել, երբ որ խզեցինք պայմանագիրը նախորդ կապալառուի հետ, ներգրավեցինք նոր կապալառու և նոր կապալառուն կարողացավ ամփոփել շինարարությունը, ցավոք այսպիսի խնդիրներ ունենում ենք, հիմա գնալով ավելի ու ավելի քիչ, ինչու, որովհետև երբ որ ես խոսում եի ինստիտուցիոնալ կարողությունների զարգացման մասին, խոսում եի նաև այս մասին, որ քաղաքաշինության կոմիտեի գործընկերները, Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը, փոխվարչապետի գրասենյակը, որը համակարգում է այս ամբողջ հսկայածավալ ծրագիրը, անընդհատ վերլուծությունների ընթացքում ի հայտ ենք բերում այն բոլոր ռիսկերը, օրինակ հիմա գիտեք քաղաքաշինության կոմիտեն շինարարական կազմակերպությունների վարկանիշավորման համակարգ է ներդրում, որը հնարավորություն է տալու, որ մենք ի սկզբանե կարողանանք որպես գործընկեր ունենալ կազմակերպություններ, որոնք ունեն բավարար վարկանիշ պետական ծրագրերում աշխատանք անելու, բայց ինչու է այս վիճակը ստեղծվել, Տիկին Մանավազյան, ես կուզեմ, որ այս մասին էլ մեկ նախադասությամբ անդրադառնանք, այս իրավիճակը ստեղծվել է, որովհետև տարիներ շարունակ մարդկանց թվացել է, որ եթե ինչ-որ մի բան արվում է պետական ծրագրով, ուրեմն կներեք ցանկացած որակի աշխատանք կընդունվի և փորձը դա է ցույց տալիս, մենք նույն խնդրին բախվում էինք, գիտեք, որ գույքի գնումը անում է մեր նախարարությունը, մենք նույն խնդրին բախվում էինք, երբ որ մատակարարներին ասում էինք չենք ընդունում այս գույքը և առաջին ռեակցիան լինում էր զարմանքը, որ ոնց որ դա ձեր սեփականը չի, որ ոնց որ դա մասնավոր չի, պետական միջոց է, պետական ծրագիր է, ինչու եք այդքան ջանք դնում, բայց այս մոտեցումները փոխվում են, այո դրանք հեշտ չեն փոխվում, բայց ցավոք այդ ավանդույթն է ձևավորված եղել, որ եթե պետական ծրագիր է, պետական միջոց է, ով ասես, ոնց ասես, ինչ ասես կանի և դա կընդունվի, հիմա իհարկե այդպես չի և դա նաև ցույց է տալիս այն արդյունքները, որ մենք ունենք, գնահատման համակարգի հետ կապված, նայեք, ես այս խնդրի
մասին լսել եմ նաև մեր տարբեր սովորողներից, որոնք գալիս են ինձ մոտ առանձին ընդունելության, մենք պայմանավորվել ենք, որ եւս մեկ քննարկում կունենանք։ Իհարկե մենք ունենք ընթացիկ վերլուծություններ, մոնիտորինգ, որոնք ցույց են տալիս, որ իրականում գնահատման համակարգի ազդեցությունը փոփոխության դրական է։ Այստեղ գիտեք որտեղ է խնդիրը առաջանում, քանի որ մենք գտնվում ենք անցումային փուլում, հիմա մենք ունենք նոր գնահատման համակարգով սովորող երեխաներ, որոնք առաջին դասարանից չի, որ դրանով սովորում են։ Եվ հետեւաբար նրանք որևէ այլ մոտեցմամբ արդեն իսկ իրենց մոտեցումները ձևավորելով, հետո անցում կատարելով նոր չափորոշիչի եւ նոր գնահատման համակարգին ավելի դժվար են այդ ուրեմն փոփոխություններին հարմարվում, որտեղ գիտեք, որ նոր չափորոշիչը ներդրվեց երկրորդ, 5-րդ, 7-րդ, 10-րդ դասարանում, ինչը նշանակում է, որ օրինակ 7-րդ դասարանում նոր չափորոշիչով սովորողները 6 տարի այլ ձևով էին սովորել եւ այս անցումային փուլը բնականաբար առաջին հերթին նրանց համար է դժվար։ Այն երեխաները, որոնք առաջին դասարանից իսկ այս մոտեցումներով սովորում են, հավատացնում եմ ձեզ, որ մոտիվացիայի հետ կապված խնդիր մենք չենք ունենում, բայց իհարկե սա մի մեծ փոփոխություն է, որը միշտ պետք է քննարկել ու մենք եւս մեկ քննարկում կանենք այս թեմայով։